Անցած տարվա աշնանը պարզ դարձավ, որ միջազգային օլիմպիական կոմիտեն որոշել է որակազրկել 2008 թվականի Պեկինի օլիմպիական խաղերի ծարամարտի 85 կիլոգրամ քաշայինների պայքարում արծաթե մեդալ նվաճած Բելարուս Անդրեյ Ռիբակովին։ Վերջինիս դոպինգ նմուշը վերստուգման արդյունքում դրական արդյունք էր տվել։ Դրանից հետո մարզիկ և Բելարուսի օլիմպիական կոմիտեն պարտավոր էին վերադարձնել արծաթե մեդալը։ Պեկինի օլիմպիական խաղերում նրա ցույց տված արդյունքները չեղյալ հայտարարվեցին։ Միջազգային օլիմպիական կոմիտեն հանձնարարել էր ծանրամարտի միջազգային ֆեդերացիային կատարել արդյունքների վերապաշխում։ Արդյունքում 2008 թվականի Պեկինի օլիմպիական խաղերի ծանրամարտի մինչև 85 կիլոգրամ քաշայինների փող չեմպիոն ճանաչվեց Տիգրան Վարդանի Մարտիրոսյանը։ Օլիմպիական բրոնզա պահանջեցին, որովհետև առանց բրոնզա ուղարկելու արծաթը չէին ուղարկի։ Օլիմպիական բրոնզա ուղարկեցինք, տվեցի ես ֆեդերացիային, ֆեդերացիան ուղարկեց, և մի ամիս ու կես երևի հետո էլ իրենք արծաթը մնացած դիպլոմով ու կրծքանշանով ուղարկեցին։ Արծաթե մեդալը ստանալուց հետո Տիգրան Մարտիրոսյանն անկախ Հայաստանի ծանրամարտի պատմության առաջին ծանրորդն է, որն արժանանում է օլիմպիական փող չեմպիոնի կոչմանը։ Բացի մեդալից ու նրա ցույց տված արդյունքը հաստատող դիպլոմից, գյումրեցի մարզիկը ստացել է հատուկ արծաթյա կրծքանշան։ Հետաքրքիր է, որ բրոնզի ժամանակ չկար կրծքանշան, իսկ արծաթի հետ այսպես համարակալած իր սերիայով կրծքանշան էին ուղարկել։ Տևական ժամանակ է, ինչ արդյունքների վերապաշխում էր տեղի ունեցել, սակայն Տիգրան Մարտիրոսյանը սպասում էր օլիմպիական փող չեմպիոնի մեդալին, քանի դեռ այն իր մոտ չէր, իրեն լիարժեք մեդալակից չէր համարում։ Եթե մեդալը չունենայի, ես ինձ լիարժեք չէի կարող ընդունել նոր կարգավիճակում։ Հիմա աստծո կամքով կա մեդալը և կարող եմ լիարժեք ընդունել, որ ես օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր եմ։ Անկախ ամեն ինչից Տիգրանը չի ընդունում նմանատիպ վերստուգումները, ինչի պատճառով տուժել են նաև հայ մարզիկները։ Մյուս կողմից օլիմպիական արծաթը յուրօրինակ պարգև էր ի պատասխան նրա կատարած աշխատանքի ու նպատակասլացության։ Պեկինում գյումրեցի մարզիկը դաստակի վնասվածք ուներ, սակայն իր մեջ ուժ գտավ ու արեց անհնարինը, չնայած ցավերին։ Շատ բարձր կիլոգրամներ ցույց տվեցին եւ Ռիբակովը երկու տեղն էլ, եւ արծաթը եւ ոսկին նույն կիլոգրամները բարձրացրեցին, այսինքն շատ բարձր էր։ Իմ մարզավիճակն էլ էր շատ լավ, շատ լավ։ Ուղղակի այդտեղ ես շատ լուրջ վնասված կունեի, շատ վերջի 10-15 օրը, որ ուղղակի անհամատեղելի էր ոչ թե նման կիլոգրամներ բարձրացնելու, այլ առասարակ։ Եվ դրա արդյունքում էր, որ իհարկե աստծո կամքով ունեցա այդ շատ բարձր հարգի մեդալը, բրոնզա։ Վերստուգումների արդյունքում արգելված տեղամիջոցներ են հայտնաբերվել նաև հայ ծանրորդների մոտ։ Արդյունքում ծանրամարտի Հայաստանի հավաքականին 1 տարով զրկել են մրցաշարերին մասնակցելուց։ Տիգրան Մարտիրոսյանը վստահ է, որ հայ մարզիկները կհաղթահարեն այդ դժվարություններն ու ապագայում կապացուցեն իրենց բարձր կարգը։ Ես հաստատ համոզված եմ, որ մեր տղաներն ուժեղ են ու ես մի տարվա դատարը չի խանգարի, հակառակ միշտ մենք մեր տղաները իրենց կամային որակներով ցույց են տվել, որ արժանի տեղը զբաղեցրել են և հաստատ համոզված են, որ զբաղեցնելու են։ Հնարավոր է արդյոք առանց արգելված նյութեր օգտագործելու հասնել լավ արդյունքների։ Մարտիրոսյանի պատասխանը միանշանակ է, իհարկե այո։ Առանց վերականգնիչների, իհարկե ոչ։ Առանց վերակերված։ Այո, այո, իսկ խտանիչների իմաստով ինձ թվում է եւ մեր պետությունը, մեր ծանրորդները ապացուցում են, որ առանց խտանիչների կարելի է բարձր, շատ բարձր հարգի մեդալներ նվաճել։ Վնասվածքները խանգարեցին Տիգրան Մարտիրոսյանին շարունակել կարիերան։ Նա արդեն 34 տարեկան է։ Կարիերայի ընթացքում հասցրել է 3 անգամ անընդմեջ դառնալ պատանիների Եվրոպայի չեմպիոն, Եվրոպայի երիտասարդական առաջնության բրոնզե մեդալակիր է, երիտասարդների աշխարհի առաջնության փող չեմպիոն։ Մեծահասակների պայքարում հասցրել է հրճակվել Եվրոպայի չեմպիոն, իսկ աշխարհի առաջնությունում զբաղեցրել է 3-րդ հորիզոնականը։ 2 օլիմպիական խաղերի մասնակից է, Պեկինյան օլիմպիադայի փող չեմպիոն։ Հապետարությունյան Արթուր Մարգարյան, այսօր։